Երաշտությունն նազուկական է, մաքուր ու հայկական։ Աչաջուրի մեր օրերի աշուղը Նորայր Դավթյանն է։ Սերը երաշտության նկատմամբ դեռ մանկուց է եկել, մեծացել է երաշտասեր ընտանիքում։ Գործիքի ընտրությունն իրենը չի եղել, ասում է իր փոխարենեն ընտրել, հետո տարիների ընթացքում յուրացրել ու սիրել է։ Սովորելը դժվար չէր, դժվար էր, որ տրանսպորտ չկար այն ժամանակ, ոտքով ստեղից, ոտքով գնում էինք ազատամուտ գալիս էինք։ Ինքը քամանչա է նվագում, բայց նաև տիրապետում է մի շարք երաշտական գործիքների, ստեղնաշարային, լարային, հարվածային, այսօր ամեն ինչ փոխվել է ու հեշտացել է նաև երաշտություն հորինելը, բայց մի ապաղաղություն կա, բոլոր երգերն իրար նման են, իսկ գործիքային երաշտության սահմանները շատ ավելի լայն են։ Մի հատ դրվագ ասեմ, ուրեմն դու քամանչային նվագում, մի հատ մարդ կար նստած է կարծես ես աղերը քաշեց, ասմա հա դու ես նվագում, դրենց օրինակ դեր հումորայիններ, իմացավ եվ ինչ-որ միատ երաշտությունը միատրած։ Որքան էլ քննադատվում էր, խորհրդային տարիներին արվեստն ու մշակույթը բարձր տեղում էր, երաշտական դպրոցներն ակտիվ աշխատում էին, ընդունվում լավագույններ են, ասում է, դպրոցներ ու դիմորդներ հիմա էլ կան, ուղղակի պատասխանատվությունն ու սերն է պակասել ոլորտում, երաշտական կրթօջախներում ցավոք լարային գործիքների նկատմամբ սերը կտրուկ նվազել է, ասում է իմ զրուցակիցը։ Պահանջարկը քիչ է, օրինակ դեպի ստեղնաշարային ավելի շատ է քան քամանչ։ Թեկուս հեռուստատեսությունով ավելի շատ ժողովրդական ավելի շատ պետք է պրոպագանդվի, որ ժողովուրդը հասկանա։ Մշակույթ հողապետությունը, ինտերնետը, կոպիտ ասած TikTok-ը, երիտասարդությունը քիչ ավելի ուրիշ ուղղության անայում են, մետ կա ինչ-որ հետ բերվի։ Արդեն մեկ տարի աշխատում է Իջևանի երաշտական դպրոցում, բայց մինչ այդ մեկնել է Ռուսաստան արտագնա աշխատանքի, հետո հասկացել, որ օտարություն արվեստասեր մարդու համար չէ։ Վերադարձել ու բացի երկու երաշտությունից, այսօր արդեն զբաղվում է նաև գինեգործությամբ։ Իմ համար գինին ու երաշտությունը նույնն է, համարյա նույն հարթության վրա է։ Եթե քամանչա, ապա անպայման Սայատնովա, վստահեցնում է իմ զրուցակիցը։ Ինքը մի քիչ դժվար գործիք, համեմատած ուրիշ գործիքների, մի քիչ իրեն, որ նայում եք չկա նոտաների տեղերը, իտարբերություն ջութակին ինքը պետք է համնվագես, համֆրցնես, ջութակը մենակ աղեղն է աշխատում, սենց հեշտ է։ Առավել քան երբևէ պարտավոր ենք լինել ուժեղ և կամքով և զենքով և մշակույթով, ասում է իմ զրուցակիցը։ Մանանավարոսյան, Դավիթ Թամազյան, Լուրեր անկյուն, գումարած 3 հեռուստաընկերություն։